Amusahyan, Araçin ser. Ես չգիտեի, թե ինչ է սերը, ինչն էր այդքան շուտ ինձ տնից հանում, ինչու էր երկար թվում գիշերը, և ինչից էր, որ քունս չէր տանում. Ես չգիտեի, թե ինչ է սերը, բայց ոչ մի անգամ չէի խարգոտում, երբ վազում էին ձեր գիշ որդերը մեր կանաչ-կանաչ բանջարանություն. Ես չգիտեի, թե ինչ է սերը, բայց ուզում էի գիտենալ մի հնար, որ ձեր ծաղկաբույտ դեզիստվերը ամբողջ օրը մեր կտուրին մնար. Ես չգիտեի, թե ինչ է սերը, բայց երբ քո տատը մեր տունն էր գալիս, շփոթվում էին սրտիս զարկերը և պոկվում էին օջախի սալից. Բայց երբ գնացի ես հեռուները և չմոռացան նոր սիրո բոցում, տատի փեշերը, դեզիստվերը, այն գիշ որդերը բանջարանություն, ձեր այն պարտեզը, ձեր այն ծառերը, ես նոր հասկացա առանց թախծելու, որ այդ է եղել առաջին սերը, ու երբեք, երբեք չի մոռացվել։ Այստեղ սարեր կան, այստեղ սարեր կան սարերի վրա, և ձորերի մեջ ձորեր կան մթին, ես չեմ հավատում իմ մայրամուտին, այստեղ սարեր կան սարերի վրա, այս իմ աշխարհն է, և ես եմ նրա, քարերից լուսած բանաստեղ որդին, այստեղ սարեր կան սարերի վրա, և ձորերի մեջ ձորեր կան մթին, ես չեմ հավատում իմ մայրամուտին,